ակնհայտ, հետևելով գործունեությանը, անթաքույց ճնշումներ են դատավորների նկատմամբ։ Հիմա ինձ հետաքրքիր է, դուք անձամբ ճնշում զգացել եք ձեր վրա։ Ոչ։ Ձեր գործընկերից Անդրանիկ Մնացականյանը, պարոն Մարադանը, այ անցած դատավորների ժողովին Անդրանիկ Մնացականյանի մոտեցան, ասաց, ես ճնշում չկա, չի կարող։ Ներ իր այդ հայտարարությունից մեկ շաբաթ հետո արդյունքում տեսանք, որ նա ևս այդ ճնշումների արդյունքում դիմում գրեց եւ գնաց։ Հիմա ես ինչ պատասխանեմ դրան։ Ինչ կասեք այս մասին։ Այսինքն դուք էլ եք ասում, չկա, մեկը կարող է վաղը ձեր է դսել, պարոն։ Ես փաստացի ասում եմ, որ չկա իմ վրա ճնշում։ Պարոն Մնացականյանը ինչ ասել։ Պետք է ԲԴԽ-ին զեկուցի իր գործի ժամկետների ելքի համար, այլ ո՞ր մնաց դատական անկախությունը։ Զեկուցելու մասին չկա խոսք։ Բարձրագույն դատական խորհուրդը նախագիծ է մշակել, ըստ որի դատավորը պետք է տեղյակ պահի դատարանի նախագահին իր գործի ժամկետների մշտադիտարկման մասին է խոսքը, դա գործերի ողջամի ժամկետների մշտադիտարկման, ոչ։ Դուք այսինքն հաճելի է ձեզ համար ամեն անգամ գնաք զեկուցեք տեղ պայքարի չի զեկուցելու մասին չի պարզապես ներկայացում աշխատակազմի ղեկավարը դատավորների վարույթներում գտնվող գործերի ժամկետների դրան քննության ընթանում մասին եւ ԲԴԽ-ն դրա հետ ընդհանրապես կապ չունի։